Tinan. Shu Julia spanela. Դերը վիրա մանիկյուրներից է վերցրել օգտագործել, հա? Ես չեմ հասկանում, ոչ չկա այս տանը, որ իմանա ուր է այդ աղջիկը. Ուղղակի Յուլիան հյուրա, դրա համար էլ ես բոլորը անհանգստանում եմ. Ասոր են համ խեղտվել, հա? Համ էլ վառվել, հա? Վերջի վերջը հորս կյանքին կենել, չէ՞։ Մարետան, Յուլիա սպանելա։ Այ քեզ դժբախտություն։ Փախանք։ Ակնշանը հետ լավ բան չի։